Ընդդիմադիրներն ասում են անորակ ցորեն ենք բերել Ադրբեջանի ճանապարհով։ Այդ բան են։ Ճիշտ ասած, առաջի անգամ եմ լսում, դա իհարկե զվարճալի է, ոնց որ լաբորատոր փորձաքննության են արդեն ենթարկել ցորենը եւ ես եւ եզրահանգման եկել, ես եթե չեմ սխալվում, երեկ ղազախական կողմը ներկայացրել էր ինչ ցորեն է արտահանել դեպի Հայաստան եւ ըստ էության դա ցորեն է, որը օգտագործվում է արտադրության մեջ, հացի արտադրության մեջ եւ այլն։ Ես չեմ կարող մասնագիտական գնահատական տալ, բայց ակնհայտորեն այդ լաբորատոր ընդդիմության լաբորատոր փորձաքննության եզրահանգումներն են արժանի ծաղրի եւ քամահրանքի։ Նոր փոխնախարարը բայց չհերքեց, որ չորրորդ կարգի ցորեն է, անասնագիրի համար է, էկոնոմիկայի փոխնախարարը քիչ առաջ մեր հետ զրույցում։ Ես ճիշտն ասած պետք է լսեմ էկոնոմիկայի փոխնախարարի ասածը, որպեսզի կարողանամ մեկնաբանել ձեզ։ Ես ցորենի մասնագետ չեմ, ինչպես գիտեք, եւ հատկապես նոր եկած ցորենի վերաբերյալ չեմ կարող ասել։ Վստահ չեմ, ասում եմ, ղազախական կողմը մեկնաբանություն էր տվել, որը նշում էր նաև, որ դա հնարավոր է, այսինքն օգտագործելի է տարբեր արտադրության համար, հացամթերքի արտադրության համար։ Պարզ է, ինչու օրինակ չեն փորձել գոնե առաջին կարգ կամ երկրորդ կարգ, այսինքն որպեսզի այս աղմուկը չլինի, ինչու հենց, այսինքն պարզել են, որ այստեղ նաև այդ ցորենի կարիքը կա, դրա համար են հենց Հարգելի գործընկերներ, ես կան կարիքներ, ես ենթադրում եմ, որ Հայաստանը իր տարբեր կարիքների համար, այս խոսակցությունը ճիշտն ասած իմ համար շատ նոր եւ անակնկալ է, դրա համար չեմ կարողանում շատ հստակ մեկնաբանել ձեր հարցերին, այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետությունը ունի կարիքներ եւ ըստ իր կարիքների է ներկրում ապրանքներ, հատկապես այդպիսի կարեւորության ապրանքներ, եւ ես ենթադրում եմ ղազախական կողմի հետ բանակցություններում պայմանավորվածություն է ձեռք բերել, թե ինչ կարգի եւ ինչ նպատակով օգտագործելու ցորեն բերել։ Ալեքսանյանի ընկերությունն է դա ներկրել։ Չեմ կարող ասել ճիշտն ասած։ Հա, դուք ամեն ինչ գիտեք։ Ես ճեպազրույցի հարցերին Բայրամովը հարցազրույց էր տվել եւ բավական ուշագրավ այնպես հայտարարություններ էր արել, մասնավորապես, որ Նիկոլ Փաշինյանը մինչ պատերազմը խոստացել է լուծել Ղարաբաղի հարցը, Արցախի հարցը, բայց հետո փոշմանել է, խոստումը չի կատարել։ Նախ ինչ պայմանավորվածության մասին է դուք թիմի անդամ եք եղել եւ ինչու է Փաշինյանը որոշել, որ չի կարող եւ ասել է, օրինակ, ինձ կուտեն, չգիտեմ, այսպիսի արտահայտություն։ Ես Ինձ թվում է վերջին 7 տարիների Ղարաբաղյան հարցի շուրջ բանակցությունների եւ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև բանակցությունների վերաբերյալ խոսակցությունները շատ թափանցիկ եւ հրապարակային են եղել, հատկապես վերջին տարիներին այդ մասին ամեն ինչ խոսվել է, եւ նաեւ այդ տարիներին մենք գիտենք, որ եղել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցություններ, այդ բանակցությունները առանձնապես արդյունքներ չեն տվել, եւ եղել է դրա քննադատություն, եղել է այդ քննադատության որոշակի մասի ընդունում Հայաստանի կառավարության կողմից, բայց նաեւ աշխարհաքաղաքական իրավիճակի հետ կապված խնդիրները փոխվել են։ Ես չէի ցանկանա այդպես չէի ցանկանա մանրամասնել Ադրբեջանի արտգործնախարարի ասածները, հաշվի առնելով, որ այդ ամեն ինչը հայտնի է մեզ, ձեզ, բանակցությունները 18 թվականից այս կողմ Հայաստանը նաև քննարկումներում ասել է, որ նաև Լեռնային Ղարաբաղը պիտի մասնակցի այն ժամանակ բանակցություններին որպես իր ճակատագրի որոշող։ Ես կարծում եմ, այստեղ ինչ որ նոր, ես այդ հարցազրույցը նայել եմ եւ որևէ նոր բան այնտեղ չեմ տեսել։ Ադրբեջանը Բաքուն, կներեք, Հայաստանին է մեղադրում բանակցությունները տապալելու եւ իր քայլերով, սադրիչ քայլերով պատերազմ հրահրելու համար եւ Բայրամովը փակագծեր է բացում, որ իրենք մի փաստաթուղթ են պատրաստել այդ սադրիչ գործողությունների, որը ներկայացրել են մինչեւ պատերազմը եւ պատերազմից հետո բոլոր արտերկրի դիվանագետներին։ Խոսքը եւ Տոնոյանի նոր պատերազմ, նոր տարածքներ, եւ Նիկոլ Փաշինյանի Արցախը, Հայաստանը եւ վերջ հայտարարությունը, եւ Լեռնային Ղարաբաղում համահայկական պատմության մեջ առաջին անգամ համահայկական խաղերի անցկացումը, եւ Տավուշի հուլիսյան մարտերը, որտեղ ադրբեջանցի գեներալ սպանվեց եւ հետո Սարդարապատում բավական մեծ շուքով վարչապետը պարգեւատրեց բոլոր զինծառայողներին։ Այս բոլոր հանգամանքները մատնանշելով նշում են, որ ի վերջո այս ամեն ինչը տարավ բանակցային փուլից Փաշինյանի հրաժարվելու եւ պատերազմ հրահրելու։ Սրա հետ դուք համաձայն եք։ Համաձայն չեմ, որովհետեւ Հայաստանը ելքեր էր փնտրում փորձում հակամարտությունը խաղաղ կարգավորելու համար, բայց նաև ակնհայտ էր, որ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի եւ բնական է, որ պատերազմի պատրաստվող երկիրը հիմա պետք է այդ որ տարբեր փաստարկներով արդարացնի իր ռազմական գործողությունները, ռազմական ագրեսիան։ Շատ հետաքրքիր զուգադիպությամբ նաև նույն փաստարկներով Հայաստանի Հանրապետությանը մեղադրում էր նաև Ռոբերտ Քոչարյանը իր վերջին տված ասուլիսում։ Այդ զուգադիպությունը եւս եւ Սերժ Սարգսյանը եւս այդ զուգադիպությունը եւս ցանկանում եմ ձեր ուշադրությանը հրավիրել, որ ըստ էության Ադրբեջանի պետական գործիչները, քաղաքական գործիչները եւ Հայաստանի նախկին նախագահները նույն մեղադրանքներն են հնչեցնում Հայաստանի Հանրապետությանը, ինչը չափազանց անընդունելի է։ Հայաստանի Հանրապետությունը, կրկնում եմ, այդ տարիներին, երկու տարիներին, հա, ըստ էության փորձում էր դուրս գալ այն իրավիճակից, որը չհանգեցնի ռազմական հակամարտության, պատերազմի եւ չի հրաժարվել բանակցություններից, բնականաբար չի հրաժարվել բանակցություններից, ուղղակի նաեւ չէ, ուղղակի նաեւ ակնհայտորեն այդ բանակցությունների բովանդակության համար շատ փոքր տարածք է եղել Հայաստանի Հանրապետության համար, որովհետեւ շուրջ 20 տարի բանակցային այնպիսի ճարտարապետություն էր հյուսվել եւ Հայաստանում դրա այնպիսի հակառակ պատկերն է ներկայացվել, որ բարդ էր այդ փոքր տարածքի մեջ մանևրել եւ դրան զուգահեռ նաեւ ուժերի բալանսն էր կտրուկ փոխվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, ինչը բարդացնում էր Հայաստանի։ Ինչի մասին նշվում է եւ Սերժ Սարգսյանը եւ երկրորդ նախագահ։ Ես Հայաստանը փորձել է բանակցել իրավիճակի վերաբերյալ, առաջ ինչ մնացած ամեն ինչի մասին, ինչպես նշվել է, դրանք կհրապարակվեն։ Դեռ սկան եք անում։ Ես չգիտեմ, դա կառավարության տիրույթում է եւ ինչպես խոստացվել է, մինչեւ տարեվերջ կհրապարակվեն։ Բանակցությունները շարունակվել, պարոն Խանդանյան, երբ որ պահից դադարեցին բանակցությունները, ինչի մասին խոսում։ Գիտեք, ես դուք գիտեք բոլոր հանդիպումների մասին այդ ընթացքում որ տեղի են ունեցել, այսինքն ամիս ամսաթվերով չեմ կարող ասել, բայց 18-19 թվականներին տեղի են ունեցել հանդիպումներ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ եւ այդ բանակցությունները ես օր ամսաթվով չեմ կարող ասել, բայց դե մինչեւ 2020 թվի, մինչեւ պատերազմի սկսվելը ակնհայտորեն կար բանակցային գործընթաց, դրա արդյունավետության մասին արդեն գնահատականները տարբեր են։ Երբ որ Փաշինյանն ասում էր զրոյական կետից եմ սկսում, այդ ժամանակ կանգնել էր արդեն բանակցությունները, այլևս Ադրբեջանը որևէ ձևով Հայաստանը կրկին նշում եմ, որ տվյալ իրավիճակում բանակցային այդպիսի ժառանգության պայմաններում փորձում էր ելքեր գտնել, որպեսզի բանակցությունները շարունակվեն։ Իսկ ելքերից մեկն էր դա, ինքը հասկացել էր, որ որևէ տարբերակ այլևս չկա, պետք է զրոյից սկսել։ Դե ակնհայտորեն այո, որովհետև այն կար բանակցային ժառանգություն եւ բանակցային տրամաբանություն, որը բերել եւ կանգնեցրել էին այդ բանակցությունները, ինչպես 18 թվին Սերժ Սարգսյանն էր ասել, եւ բայց դրա զուգահեռ կար նաեւ շատ տարբերվող, կտրուկ տարբերվող հանրային ընկալում եւ Հայաստանի խնդիրներ, որպեսզի այդ բանակցություններն ու հանրային ընկալումները փոքրինչ մոտեցնել իրեն։ Ինչը Բայց ազնիվ չի լինի, որ Նիկոլ Փաշինյանը հանրությանը Գիտեք, այդ մասին շատ երկար է խոս, այդ մասին շատ է խոսվել։ Արդեն քանի տարի այդ հարցը տալիս եք, ասում ենք, որ Դե որովհետև որոշվեր Արցախի ճակատագիրը, պարոն Խանդանյան։ Ըստ էության այդ առաջարկով պետք է որոշվեր Արցախի հետագա, որոնց մասին խոսում են բոլորը, մերժել է հայկական կողմը, թե դրանք քննարկել։ Իրականությունը որտեղ է, գուցե դուք իշխանության տեսակետը ներկայացնեք։ Քննարկվել են իհարկե այդ փաստաթղթերը, բայց արդյունքում որևէ, այսինքն արդյունք չի եղել, հա, այդ իրադարձություններին։ Ես չեմ կարող բան անել, հա, ես չեմ կարծում, որ Հայաստանը մերժման նամակ է ուղարկել։ Պարոն Խանդանյան, խոսվում է 4 անկլավների վերադարձի հետ կապված եւ Նիկոլ Փաշինյանը ասում է Արծվաշենը պետք է վերադարձնենք, բայց մենք Ադրբեջանից չենք տեսնում երբևէ որ խոսի փոխանակման մասին, այլ միայն պահանջներ են ներկայացվում, որ պետք է Հայաստանը վերադարձնի այդ 4 անկլավները։ Հիմա դուք վտանգ չեք տեսնում, որ Ադրբեջանը պատրաստ չէ փոխանակվել։ Այդ անկլավների հարցը, հարգելի գործընկերներ, բազմիցս է քննարկվել, կա այդպիսի հարց, եւ դա պետք է հասցեագրվի սահմանազատման գործընթացի շրջանակներում, այսինքն այդտեղ որևէ թաքցնելու բանի թեմա չկա, այսինքն փոխանակման հարց այս փուլում, փոխանակման հարց այս փուլում չի կարող լինել, որովհետեւ նախ պետք է անկլավները սահմանազատվեն, թե երբ կսահմանազատվեն, դա հայտնի չէ, որովհետեւ սահմանազատման գործընթացը դեռ պիտի շարունակվի ու ինչ որ տրամաբանություն կա այդ սահմանազատման գործընթացում։ Հիմա, բայց որ դուք անընդհատ հարցեր եք տալիս, ես չեմ կարողանում ամբողջ բովանդակությունը ներկայացնել ձեզ։ Սահմանազատման գործընթացը պետք է շարունակվի եւ սահմանազատման գործընթացի որևէ փուլում, ես չգիտեմ, մեջտեղում, վերջում թե որ, պետք է նաև անդրադարձ կատարվի անկլավների հարցին։ Պետք է կնքվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ սահմանազատման գործընթացի բոլոր արձանագրությունների հաստատումից հետո պետք է կնքվի պետական սահմանի մասին պայմանագիր Հայաստանի եւ այդ պայմանագիրը պետք է վավերացվի, պետք է տեղի ունենա սահմանագծման աշխատանքներ։ Հետո արդեն Հայաստան եւ Ադրբեջանը կորոշեն, թե ինչպես են անկլավների թեմային անդրադառնում։ Եթե հանկարծ որևէ սցենարով, եթե հանկարծ որևէ սցենարով որոշվի, որ պետք է Հայաստան եւ Ադրբեջանը տարածքներով փոխանակվեն, այդ հարցը Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն չի կարող տեղի ունենալ առանց հանրաքվեի։ Դրա համար պետք է հանրաքվե տեղի ունենա, այսինքն Հայաստանի կառավարությունը չի կարող որոշի, որ Հայաստանի իշխանությունները սպասում էին իրավական հիմքեր, սկզբում ասում էին, որ չկան անկլավներ, հետո ասացին, որ կան, պետք է ներկայացվեն իրավական հիմքեր։ Վերջում ներկայացվել են Սահմանազատման հանձնաժողովների աշխատանքներում պետք է ներկայացվեն այդ հիմքերը, եւ որ հիմա, եթե գիտեք, վերջերս ամենավերջին հանդիպումը տեղի ունեցել սեպտեմբեր ամսին, որը այլ բովանդակություն ուներ, 3P, հա, շրջանակներում սահմանային այդ հատվածների։ Ես ենթադրում եմ, որ հետագա հանդիպումների ընթացքում այդ հարցը նաև սահմանազատման հանձնաժողովների միջև կքննարկվի։ Այսինքն դա մի հարց է, որը ամբողջությամբ այդ հանձնաժողովների տիրույթում է, այստեղ ինչ որ քաղաքական, աշխարհաքաղաքական հատկապես բովանդակություն չկա։ Ես տեղյակ չեմ։ Ես տեղյակ չեմ։ Երբ որ հետահայաց նայում եք, արդյոք ճիշտ էր այդ հայտարարությունները, որոնց մասին ես քիչ առաջ նշեցի, որ Արցախը Հայաստան է, եւ վերջ, երբ որ հետահայաց եք նայում, արդյոք ճիշտ էր ասել, որ գնացեք եւ Լեռնային Ղարաբաղի հետ բանակցեք, ինչը Ադրբեջանը ընկալել է որպես բանակցությունների ավարտ, բազմամյա բանակցությունների ավարտ, տապալում եւ հետեւաբար այդ թեման ոնց որ մանրամասն անդրադարձանք, ու այդ թեման այնքան երկար ենք խոսել, վարչապետը այնքան մանրամասն է խոսել այն հայրենասիրության մոդելի մասին, այդ հայրենասիրության մոդելից բխող հայտարարությունների մասին, խոսել է պատասխանատվության մասին, այսինքն անընդհատ այդ թեման, որ մենք բան ենք անում, հա, բերում ենք եւ 2025 թվականին, երբ որ կա բանակցային լրիվ իրավիճակ, դրա հանրային տեղեկատվության օգտակարությունը, երբ որ կառավարությունը ընդունում է, որ եղել են բացթողումներ, բայց այդ հայտարարությունները, մեկնաբանությունները, բացթողումները բխել են իրավիճակից, աշխարհաքաղաքական իրավիճակից, Հայաստանի ռազմավարական դիրքից, հնարավորություններից եւ նաեւ այն մթնոլորտից ու վարչապետը ինչպես հաճախ է նշում, հայրենասիրության այն մոդելից, որը մենք բան ենք արել, հա, մեր մեջ ա եղել ու մենք մինչեւ հիմա մի տարի դե հայրենասիրության ոչ Հայաստանը եւ վերջ հաջորդ տարի այդ գիտեք, բանը, այդպես կյանքը ինքնահայեցման պրոցես է նաև եւ տարբեր կյանքի տարբեր փուլերում մարդիկ եւ իրավիճակներին, շատ տարբեր իրավիճակների եւ իրադարձությունների բախվելով փոխում են հայացքները եւ ճակատագրական իրադարձությունների հետևանքով են սկսում այլ կերպ գնահատել իրավիճակը ու հասկանալ, թե ինչն է եղել սխալ։ Այս մասին խոսակցությունը այնքան մանրամասն է եղել հանրության եւ ձեր հետ, բոլորի հետ, որ կարծում եմ այդ անդադար քննարկվում է, չէ, իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Մի վայրկյան, այստեղ հարց են տալիս, էլի։ Արարատ լեռը հանել, իրական Հայաստան, մի խոսքով, այդ անգամ այդ քարոզի դեպքում Ադրբեջանը չի, այսպես ասած, չի զսպվում եւ անընդհատ փորձում է ծավալապաշտական նկրտումները, անգամ Ադրբեջանի խորհրդանի պատգամավոր ասում է, եթե Թրամփի ճանապարհը չբացեն, ուժով կվերցնենք։ Այսինքն Հայաստանում այդ ձեր ասած նոր հայրենասիրական մոդելին Ադրբեջանից որևէ այսպես զսպված վերաբերմունք չի լինում։ Ինչպես եք սա բացատրում։ Այս հայրենասիրական մոդելով հնարավոր կլինի այսպես այդ Հայաստանի Իսկ հնարավոր կլինի կրկին Հայաստանի սահմանները առաջ տալու մոդելով փորձել խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Հայաստանի Հանրապետությունը 29743 կիլոմետր տարածք ունի եւ 29743 կիլոմետր 29743 կիլոմետր քառակուսի կիլոմետր տարածք ունի եւ այդ տարածքներից դուրս Հայաստանի Հանրապետությունը հայրենիք չի փնտրում, Հայաստանի քաղաքացիների բարօրությունը եւ մեր ժողովրդավարության զարգացումը Հայաստանի Հանրապետությունը տեսնում է այս տարածքների։ Պարոն Խանդանյան, որքանով վստահ եք, որ Մի բան, 2019 թվականի առաջարկի մասին, որ խոսվում է, Այդ հարցին արդեն պատասխանեցի։ Պատասխանատուներից մեկը, ճիշտ եք համարում, որ հանրությունը տեղյակ չէ, ինչ առաջարկի մասին է խոսքը։ Ասում եք հրապարակ։ Այդ հարցին արդեն պատասխանել էի ու ըստ էության այդ առաջ պահին պետք է հրապարակվեր, որովհետև եթե Եթե բոլոր բանակցային փաստաթղթերը տվյալ պահին հրապարակվեին, որևէ բանակցություն տեղի չէր ունենա։ Ռոբերտ Քոչարյանն ասում է՝ Նիկոլ Փաշինյանի մեջ այնքան չարություն կա, որ այդ չարությունը չի տեղավորվում իր մեջ, դուրս է գալիս եւ կոնֆլիկտներ է ստեղծում Ռուսաստան եւ Ամերիկա, չգիտեմ, Ամերիկա, Չինաստան։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում։ Ճիշտն ասած, ոնց մեկնաբանեմ, Նարեկ ջան, ասենք դա ինչ ասելու բան է։ Մի հատ կասեք, Հայաստանը եւ Չինաստանի եւ Միացյալ Նահանգների միջև ինչպիսի կոնֆլիկտ է հրահրել։ Դե Վաշինգտոնում որ պայմանագիր է ստորագրում, Ռուսաստանի դեմ է։ Հայաստանի Հանրապետությունը վարում է բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականություն եւ մենք հաշվի առնելով մեր աշխարհագրական դիրքը, աշխարհաքաղաքական դերակատարումը փորձում ենք նորմալ հարաբերություններ հաստատել բոլոր կողմերի հետ։ Առաջին հերթին փորձում ենք նորմալ լավացնել մեր տարածաշրջանի երկրների հետ հարաբերությունները, նորմալացնել այն հարևանների հետ, որոնց հետ չունենք հարաբերություններ, եւ նաեւ մեր բոլոր գործընկերների հետ փորձում ենք ունենալ լավ ռազմավարական հարաբերություններ։ Պարոն Խանդանյան, եւ մի հարց էր էլի, նոյեմբերի 9-ին ինչու մեկը ԿՊԱ-ականներից Եռաբլուր չգնաց, մոռացվել է այդ օրը, թե ինչ նպատակ կա, որ ընդհանրապես էլ չեք հիշատակում, չեք գնում, խոնարհում չեք հայտնում։ Որևէ մեկը չի մոռացել, ուղիղ 10 րոպե առաջ Ազգային ժողովի նիստերի դահլիճում Ազգային ժողովի նախագահի տեղակալը օրենքի նախագիծ էր զեկուցում, տոների եւ հիշատակի օրերի օրենքում լրացում կատարելու վերաբերյալ եւ այս օրենքի նախագծով մենք պատրաստվում ենք հունվարի 27-ը դարձնել հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակի հավերժացման օր եւ պետական միջոցառումները, այլ տեսակի միջոցառումները արդեն այդ օրերին կլինեն, այդ օրը կլինի։ Նախաստորագրված այդ փաստաթուղթը կա որոշակի պայմանավորվածություններ, երբ նորից երեք կողմերը կնստեն մի կողմ, թե դա առանձին կլինի, ի վերջո այդ խաղաղության պայմանագիրը ստորագրելու Խաղաղության պայմանագրի մասին եք խոսում։ Նախաստորագրվել են երկու կողմերը, Հայաստանը եւ Ադրբեջանը, եւ այս պահին ես չեմ կարող ասել, կա հստակ օր խաղաղության պայմանագրի ստորագրման բանակցությունների համար, տեքստը պատրաստ է, տեքստի շուրջ այլևս բանակցություններ չեն լինելու։ Մեր ակնկալիքն այն է, որ հնարավորինս շուտ ստորագրենք այն, բայց դուք գիտեք նաև այստեղ պետք չի բան անել, Ադրբեջան նախապայման է ներկայացնում, ինչը Հայաստանի համար ընդունելի լեգիտիմ նախապայման չէ, այո։ Այսինքն փակուղային որ նաև այս անկլավների թեման են իրենք հիմա առաջ տանում, որովհետև նաև այդ խոսակցությունները, որ հիմա փորձում են նաև այդ թեման։ Ես կարծում եմ դրանք փոխպայմանավորող հարցեր չեն։ Ես նորից եմ կրկնում, այդ անկլավների հարցը, ինչպես միշտ ասել ենք, դա տենց կարող եմ ասել մասնագիտական հարց է, սահմանազատման հարց է ամբողջությամբ։ Իսկ խաղաղության պայմանագրի մասով ես չէի ասի, որ փակուղային իրավիճակ է, որովհետև մեկ տարի առաջ էլ ընդհանրապես տեքստի համաձայնություններ համարվում փակուղային, բայց ի վերջո մարտին մենք կարողացանք համաձայնեցնել տեքստը եւ արդեն օգոստոսին նախաստորագրել այն, ուստի ավելի շատ բանակցելով, ավելի շատ դիվանագիտական ջանք ներդնելով, ես կարծում եմ հնարավոր կլինի մոտ ապագայում ասել։ Եթե իր ներկայությամբ նախաստորագրվեց, հիմա կարող է նաև միջամտել, որպեսզի ստորագրվի եւ քանի որ հասկանալ է նաև, որ սահմանադրությունը մեկ օրում հնարավոր չէ փոխել։ Ես չեմ կարծում, որ չի ուզում, մենք մեր բոլոր գործընկերների ուշադրություն հրավիրում ենք հանգամանքի վրա, որ մենք պատրաստ ենք խաղաղության պայմանագիրը ստորագրել հնարավորինս շուտ եւ նաեւ ակնկալում ենք աջակցություն այս հարցում, բայց դա այդպես միանգամից եւ արագ տեղի չի ունենում, ինչպես տեսնում եք, ես էլ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։